Ողջույն բոլորին, սիրելիներ, այսօր ես ու Լուսին ձեզ համար պատրաստելու ենք պիրոգ, որը պատրաստված է լինելու ծիրանից, բայց դուք կարող եք այն փոխարինել ցանկացած մրգով եւ հատապտուղով, չէ՞ որ արդեն հատապտուղների եւ մրգերի բուրըն սեզոնն է սկսվել։ Դե ինչ մեկացնենք խոհանոց սկսենք պատրաստել, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, ստեղ մեր զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք մեր նոր ու ամառային բաղադրատոմսերը։ Սկսեցինք։ Ծիրանով պիրոգի համար առաջինը պատրաստում ենք խմորը, իսկ դրա համար մեզ անհրաժեշտ է կարակ, ալյուր, աղ, շաքարավազ եւ ձու։ Առաջինը կարակի վրա կավելացնենք ալյուրը եւ մի պտունց աղը, ու կարակը հիմա պետք է քերիչի մեծ կողմով քերենք ու հավասարացնենք ալյուրին։ Ինչու հենց հիմա ես կանեմ։ Կարակը պետք է լինի սառը, սառցարանից հենց նոր հանված։ Հիմա ես քերեմ ու անցնենք առաջ։ Կարակը քերելուց հետո ավելացնում ենք շաքարավազը եւ ձուն։ Ու փորձում ենք ոչ թե ստանալ համասեր խմոր, այլ ուղակի բոլոր բաղադրիչները միացնել իրար, այսինքն երկար հունցել խմորը պետք չէ, որպեսզի իր փխրունությունը մենք ունենանք։ Երբ որ արդեն տեսնում եք, որ բոլոր բաղադրիչները միացել են իրար, վերջ, երկար հունցել պետք չի։ Ու հիմա այստեղից մի փոքր մաս վերցնում եմ խմորից, տեղափոխում եմ սառցարան արագ սառելու համար, իսկ մյուս մասը հիմա արդեն ցույց կտամ ինչ ենք անում։ Մոտավորապես մի այսպիսի կտոր։ Այնուհետև վերցնում ենք ջեռոցի համար նախատեսված տապակը, որը ինձ մոտ 21 սանտիմետրանոց է։ Դուք արդեն կարող եք ինքներդ որոշել ինչ հաստության եք ուզում, որ խմորը լինի, այդպես անել, ու հիմա ձեռքերի օգնությամբ փորձում ենք խմորը տարածել եւ կողքերից բորտիկներ անել։ Կարող եք իհարկե սա գրտնակով անել։ Ես ավելորդ իրեր չկեղտոտելու համար, այսպես ասած, ձեռքով եմ անում։ Հիմա ես արագ-արագ տարածեմ սա ու անցնենք առաջ։ Մոտավորապես ես տեսակ մի բան ենք ստանում, կողքերից մի փոքր բարձ, ներսում հարթ խմոր, ու փորձեք բարակ բացել, շատ հաստ չենք ուզում, որ ավելի շատ միջուկի համը զգանք պիրոգն ուտելիս, ոչ թե խմորը։ Հիմա սա կթողնենք, կհանգստանա, մենք կանցնենք միջուկը պատրաստելուն։ Միջուկի համար նույն կացայի մեջ, որի մեջ խմորը պատրաստեցինք, ավելացնում ենք կաթնաշոր, ավելացնում ենք վանիլին, ձվի դեղնուցներ, սպիտակուցները եւս պետք են գալու մեզ հիմա, քիչ հետո էլի միջուկի համար, եւ ավելացնում ենք եգիպտացորենի օսլան։ Եգիպտացորենի օսլա միայն, կարտոֆիլի օսլայով սա չի ստացվի համեղ։ Հիմա սա մի հատ ես հարիչով կհարեմ։ Հարիչով հարում ենք նրա համար, որ կաթնաշորի գնդիկներ չլինեն, այլ միատալ լինի զանգվածը։ Բայց եթե դուք դրան չեք նեղում, կարող եք ես քալի բաց թողնել։ Վերջ, սա պատրաստ է։ Ինչպես արդեն ասեցի, սպիտակուցները եւս օգտագործելու ենք միջուկի համար։ Սպիտակուցների վրա ավելացնում են շաքարավազ, ու սա սկսում եմ հարել, ոչ այնպես, որ ստանանք պինդ բեծը, ուղղակի զանգվածը սպիտակի փրփրի։ Այ այսպեսի ծորուն բեզ ենք ստանում։ Սա պատրաստ է։ Հիմա հաջորդ քայլով երկու զանգվածները միացնում ենք իրար։ Սպիտակուցից վերցնում ենք եւ բայց ձեռքով ենք քարելու, ոչ հարիչով, ոչ էլ բլենդերով, այսպես միացնում ենք ուղղակի կաթնաշորային զանգվածին։ Ստանում ենք այսպիսի թեթև, շատ համեղ ու կանուշաբույր զանգված։ Սա պատրաստ է։ Հիմա սկսում ենք հավաքել մեր պիրոգը։ Զանգվածը, որը որ ստացանք կաթնաշորից եւ սպիտակուցից, մի մասը այստեղ ավելացնում ենք ամենաներքևում։ Իսկ
ես զանգվածի վրա արդեն ավելացնում ենք այն միրգը կամ հատապտուղը, ինչով որ պատրաստում ենք պիրոգը։ Ես արդեն ասել եմ, պատրաստում եմ ծիրանով, քանի որ սարցանում դեռ նախորդ տարվանից ունեմ ծիրան, դրա համար դա ուզում եմ օգտագործեմ, վերջացնեմ ու շատ համեղ է ստացվում ծիրանովի դեպքում։ Բայց եթե դուք չունեք ծիրան, ունեք այլ հատապտուղ կամ այլ միրգ, դրանցով էլ շատ համեղ է ստացվում, ելակով, սմարոդինայով եւ այլն շատ համեղ է ստացվում, կարող եք պատրաստել դրանցով։ Հիմա այսպես ես ծիրանը կշարեմ, հենց անմիջապես սառցանից համված վիճակում եմ շարում, չեմ թողնում իրեն հետ գա։ Ծիրանի վրա ավելացնում եմ մյուս մասը, կաթնաշորային զանգվածի։ Հավասար տարածում ենք եւ սառցանից հանում ենք խմորի այն մասը, որը որ ամենասկզբում դրեցինք սառցարանը։ Ու խմորի փոքրիկ մասը, որը որ արդեն ասեցի սառցանում էինք պահել, հանում ենք ու քերիչով անցկացնում ենք այստեղ։ Ջեռոցը նախապես միացնում ենք 170 աստիճան եւ թխելու ենք 40-ից 45 րոպե։ Կհանդիպենք, երբ որ արդեն պիրոգը թխված կլինի ամբողջովին։ Սիրելիներս, պիրոգը պատրաստ է, ինձ մոտ 50 րոպե թխվեց, կախված ձեր ջեռոցից մոտավորապես 40-ից 50 րոպե։ Հիմա կթողնեմ լավ կսառի ու շաքարի փոշիով իրեն կմատուցենք։ Սիրելիները, ժամանակն է այդ պիրոգը կտրելու, բայց մինչ այդ կախարդական փոշին կցանենք, գեղեցկացնենք ու կկտրենք։ Ասեք, որ սիրունիկ տեսք ունի։ Իրականում կարելի էր մի շերտ էլ ծիրան դնել, իմ կարծիքով։ Ամեն դեպքում, եթե դուք պատրաստ եք, կարող եք ավելի շատ ծիրան ներբեռնել ներսում, ուստի այդում կհասկանաք արժի թե ոչ։ Ամեն դեպքում, այսպես տեսքը շատ սիրուն է։ Ներսում այդ կաթնաշորային զանգվածը լավ ամուր վիճակում է գտնվում։ Մի խոսքով, իսկ համը արդեն փորձելուց հետո պարզ կլինի, բայց վստահ եմ, որ շատ համեղ է լինելու, որովհետև բրանի մեջ հալվող խմոր պետք է լինի, փափուկ, նուրբ միջուկ եւ ծիրանի անկրկնելի համ, բնականաբար այս համադրությունը չի կարող անհամ լինել, հաստատ շատ համեղ է ստացվել։ Սիրելիներս, մի խոսքով սա ենք պատրաստել այսօրվա համար։ Կակրաս շատ լավ ժամանակ է, հատապտուղներ, մրգեր, սեզոնն է ու կարող եք պատրաստել այս տեսակ մի համեղություն ու հյուրասիրել ձեր ընտանիքի անդամներին, վստահ եմ շատ կհավանեն։ Ձեզ շնորհակալ եմ, որ նայեցիք, շարունակեք միանալ, բաժանորդագրվել մեր ալիքին, չմոռանաք մեկնաբանությունում գրել ձեր կարծիքը, իսկ մենք նոր հետաքրքիր բաղադրատոմսեր կբերենք ձեզ համար։ Լավ մնացեք, պակա-պակա։